պարոն դեսպանը անդրադարձավ ավիացիոն սև ցուցակի խնդրին եւ այդ կապ ունի քիչ առաջ իմ նշած ստանդարտի թեմայի հետ, որովհետեւ այսօր մեզ ասում են, լսեք, բա ասում եք Եվրամիության հետ լավ եք, բա այդքան գնում եք, գալիս եք, նկարվում եք, ամբողջ օրը Բրյուսելն են, բա այդ հարցը չեք կարողանում լուծել, բա կարող է ճիշտ չեք մոտենում եք, սիրելիներս, ստանդարտի հարցը, հասկանում եք, ստանդարտի հարցը, պետք է աշխատել այլ կերպ։ Այդ հազար ներողություն, այդ բանը մեր իմացած այդ սովետական այդ ձևերը, որ բա չենք կարող մի բան անենք, մի բան լինի։ Բանը, որը մենք պետք է անենք, մեր աշխատանքի եւ մոտեցումների ստանդարտը փոխելն է։ Եվ ստեղ ես անկեղծ ասեմ, շնորհակալ եմ Եվրամիությանը, որովհետեւ եթե այդ սև ցուցակը չլինի, մենք ոչ մի խնդիր չունենք, մենք այդ թեմային ինքնուրույն չենք առերեսվի, որովհետեւ Հայաստանում կա դասարանցի, բանակի ընկեր, չգիտեմ, խնամի, քավոր եւ այլն, եւ այլն, եւ այլն, հենց եվրոպական ստանդարտն է դա, բա որ լսեք, կապ չունի ով ում խնամին է, ում ծանոթն է, ում բարեկամն է։ Այդ ինքնաթիռը պետքա թռնի եւ վայրէջք կատարի, հասկանում եք, պարզ բան, պետքա թռնի եւ վայրէջք կատարի։ Եւ դրա համար պետքա լինեն որոշակի բաներ, ինդիկատորներ, որ համոզիչ որոշակի համոզմունք կտան, որ այդ ինքնաթիռը թռնելու է, իջնելու է։ Այսինքն մենք ուզում ենք անընդհատ խնդիրը լուծենք այլ կերպ։ Եվ սա շատ կարևոր էլի ստանդարտի հարց է։ Կունենանք այդ ստանդարտը, այսինքն չեմ հարցնում, կունենանք այդ ստանդարտը, բայց խնդիրը մեր մեջ է, Եվրամիության մեջ չի։ Եկեք ընդհակառակը հենց այդ է հնարավորությունը, որ Եվրամիությունը մեզ ավելի լավ տեսնում, ասում ընկերներ, գիտեք, դուք այստեղ, ստեղ, ստեղ խնդիր ունեք։ Ուզում եք լուծեք, չեք ուզում մի լուծեք, ոչ մի խնդիր չկա, բայց ես չեմ թույլ տա, որ իմ բնակավայրերի վրայով թռնի ինքնաթիռ, որը չի համապատասխանում, կամ իմ քաղաքացիները եւ այլն եւ այդպես շարունակ, որը շատ նորմալ մոտեցում է, եւ առաջինը մենք պետքա դա ասենք։ Եւ այստեղ նեղանալու ոչ մի բան չկա, եւ սա օգնում է մեզ որոշումներ կայացնել։